Սյունիքում միջպետական եւ հայկական յուղերը կապող ճանապարհը փակելուց հետո Ադրբեջանի նախագահը նորից հայտարարել է, թե Սյունիքն ադրբեջանական պատմական տարածք է։ Եվ Թուրքիայի վասալ Ադրբեջանի ղեկավարն ասել է, թե Հայաստանը չի կարելի համարել անկախ պետություն։ Բուգին Ermenistan artıq açıq etiraf edir ki, այսօր Հայաստանը բացահայտ ընդունում է, որ չի կարող ապահովել իր անկախությունը, պաշտպանել իր սահմանները, չի կարող ապրել իր հաշվին։ Այս դեպքում անկախության մասին խոսք լինել չի կարող։ Ալիևը բացատրել է նաև, թե ինչու է դադարեցրել պատերազմը եւ չի գրավել Ստեփանակերտն ու ամբողջ Արցախը, սրա համար նրան քննադատում են։ Եվ հիմա Ալիևն ասում է, որ պատերազմը դադարեցրել է ճիշտ ժամանակին, որովհետեւ հակառակ պարագայում Ադրբեջանը բախվելու էր խնդիրների։ Մուխարիբը դավամ etseydi birincisi biz daha çok bitkiler vereceğiz. Եթե պատերազմը շարունակվեր, առաջին հերթին մենք ավելի շատ կորուստներ կունենայինք։ Եթե պատերազմը շարունակվեր, Քելվաջարի եւ Լաչինի շրջանների ազատագրումը կարող էր բախվել որոշակի դժվարությունների, քանի որ այդ տարածաշրջանի կլիման, լեռները կարող են խնդիրներ ստեղծել մեզ համար, ձմեռը սկսվում էր։ Քելվաջարի եւ Լաչինի շրջանների ազատագրում ասելով, Իլհամ Ալիևը նկատի ունի Քարվաջարի եւ Բերձորի օկուպացիան։ Անի Ավետյան, ժամը լրատվական։